Այստեղ հայոց թաղը եւ վանքը շատ ապահով են, ամենամոտ հարված որ հասցրեց Իրանի հրթիռը, մի 10 րոպե հեռու է մեքենայով մեզնից, բայց ամեն ձայները, ուժեղ ձայները, ասենք, ազդանշանները լավ կլսենք եւ մեզի մոտ է, մի քիչ ժողովուրդ խանգարված է, պատերազմական վիճակ է, բայց մենք թաղի մեջ, ասենք, վանքի մեջ ապահով ենք, չնայած որ ապաստարաններ չունենք, չենք կրնար մի տեղ փախնել կամ եթե որևէ դեպք պատահեցավ, բայց մենք ստեղ ենք։ Աղումի էինք եւ այն ժամանակ ձայները լսվեցին։ Հեռու է, մեզի համար երկու հարված կա, որ շատ մոտ էին, մեկը 20 րոպե հեռու էր, մեքենայով, ասենք, մյուսն էլ 10 րոպե հեռու էր մեքենայով։ Միշտ կա այս վախը, այն անշուշտ որ կա, բայց ինչ անենք, մենք հիմա այդ էսին քաղաքի մեջ այսպես է, որ ապաստարաններ չկա, տեղ չկա փախնելու։ Մենք հավատանք, որ ստե հին քաղաքի մեջ ոչ մի բան չլինի, բայց միշտ կմնա այդ բայցը, որ կարող է եւ հա, ինա մի բան լինի։